ինձ թեթև Անուշ շատ գեղեցիկ Անուշ Հակոբյան շատ գեղեցիկ արվեստաբան է ես ինձ միանգամից ինձ նայեցի ինձ շատ հետաքրքիր այս կոլորիտը գույնային այս ինձ գերեց էլի այսպես կա անպայման նկարել նրան ես հույս ունեմ որ հայ համոզված եմ որ ինքը լավ կգրել իմ մասին իմ նկարչության մասին որովհետև նկարչության նորություն է Հա, դիտի Հայաստան, Հայաստանն ես ուժանես դեռ չեմ դրել, առաջացած, հա, ու առաջացած, նա ու այդ նորությունը, որ ես ստեղծել եմ 1980 թվականին, էլի, առաջ անգամ ես հայտարարեցի Մոսկվայում 93 թվականին գալերիա Սովարտում, Ստեփան Անդրանիկյանը, մեր ժողովրդական նկարիչը, ինքը բաց է դելի ինձ ցանկացած է, դիջեր նկարված է էլի 20 տարի առաջ, 20 տարի։ Առաջ անգամ այնտեղ հայտարարեցի այդ նորությունը ու հիմա Հայաստանում պետքա որ լուրջ որոշած մեր ազգային թանգարանի ցանկացած դեպի ու այդ ուղղությունը, որովհետև այդ ուղղությունը չկա էլի էնցիկլոպեդիաներում, հայագիտաներում չկա այդ ուղղության մասին, ընդհանրապես գոյություն չունի էլի։ Նորաստեղծած դի ոնց էր տարածվի։ Բոլոր նոր ուղղությունները միշտ 10-20 տարի իրանց մահից հետո նույնիսկ նկարիչների նոր տարածում են համաշխարհային ճանաչում են էլի ստանում։ Նկարչի բախտ։ Հա, այսինքն բախտներ էլի։ Ներքո բալ չի լինում։